Երբ տարիներ անց վերադարձա գյուղ, անձրևը կամաց էր գալիս։ Ճանապարհը նեղ էր, ծառերը ծանոթ, բայց ես ինձ օտար էի զգում։ Տունը, իմ մանկության տունը, դեռ կանգուն էր։ Նույն պատերը, նույն պատուհանները, բայց այլ լռություն։ Դուռը բացելիս սիրտս սեղմվեց։ Տունը դատարկ էր, բայց ոչ մոռացված։ Ամեն քայլի հետ հիշողությունները վերադառնում էին ինչպես ձայներ, որոնք երկար ժամանակ լուռ էին եղել։ Ես հեռացել էի առանց բացատրության, առանց հրաժեշտի։ Կարծում էի՝ քաղաքը կփոխի ինձ, կազատի ինձ իմ անցյալից։ Սենյակներից մեկում կանգ առա։ Այնտեղ, որտեղ միշտ նստում էի ու երազում։ Պատուհանից ներս եկող լույսը նույնն էր։ Այդ պահին հասկացա՝ տունը երբեք ինձ չէր մերժել։ Ես էի հեռացել նրանից։ Ես խոսեցի բարձրաձայն։ Առաջին անգամ առանց վախի։ Տունը լուռ լսում էր, ոչ դատում էր, ոչ հարցնում։ Պարզապես ընդունում էր։ Եվ այդ լռության մեջ ես գտա այն խաղաղությունը, որը տարիներ շարունակ փնտրում էի ուրիշ տեղերում։ Երբ դուրս եկա, անձրևը դադարել էր։ Գյուղը նույնն էր, բայց ես ոչ։ Որոշ տեղեր չեն մոռանում քեզ։ Դրանք պարզապես սպասում են, մինչև դու համարձակվես վերադառնալ։